Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր հարց է և վստահ եմ, որ շատ ծնողների սա անհանգստացնում է, հաշվի առնելով ակսելերացիայի տեմպերը, որ ակսելերացիան շտկում է, որ ամեն ինչ ավելի արագ տեմպերով է գնում, այդ թվում նաև սեռական զարգացումը, հասունացումը, այդ ամեն ինչը հաշվի առնելով նաև այսօր երիտասարդները հաշված մի քանի տարիներ, տասնամյակ տարիներ առաջվա համեմատ ավելի վաղ են ընդգրկվում սեռական հարաբերությունների մեջ։ Ինչ խոսք սա ունի բացասական իր հետևանքները, որի հետ պետք է առաջին հերթին տարատեսակ հիվանդություններով վարակվածության վտանգը, որը շատ մեծ է, և որպես մասնագետ կարող եմ հստակ փաստել, որ այսօրվա դրությամբ սեռավարակները ունեն շատ ավելի մեծ տենդեց շատանալու և ավելի շատ մարդիկ են ընդգրկված այս փուլի մեջ, քան մի որոշ ժամանակ առաջ էր դա։ Սա ինչ վերաբերում էր սեռավարակներին, չմոռանանք նաև բոլոր այն հոգեբանական ասպեկտները, որոնց հետ առնչվում են երիտասարդները, այդ տարիքում ունենալով սեռական հարաբերություններ և բախվելով ոչ համապատասխան իրավիճակների, որոնք երիտասարդի հոգեբանական ստատուսի վրա կարող են թողնել բավականին լուրջ հետևանքներ։ Հաճախ եմ ես հանդիպում այնպիսի պացիենտների արդեն հասուն տարիքում, 25 տարեկան, 30 տարեկան, որոնք ունեն սեռական խնդիրներ, որոնց նախահիմքը կազմում է երիտասարդ տարիքում ունեցած հարաբերությունների ձախողված ընթացքը, այսինքն երիտասարդը չունենալով համապատասխան պատրաստվածություն, հոգեպես, ֆիզիկապես չունելով համապատասխան պատրաստվածություն, վաղ տարիքում ընդգրվել է սեռական հարաբերությունների մեջ և սկիզբը ամեն ինչը ձախողված է գնացել։ Սա մարդու վրա թողնում է հետևանք, որից մարդը դժվարությամբ է ձերբազատվում, և ամեն անգամ հարաբերությունների փորձ իրականացնելիս ամեն անգամ նորից այդ պատկերը վերծանվում է մարդու մոտ, և ամեն անգամ մարդուն թվում է, որ իր մոտ այս անգամ ևս ձախողվելու է։ Սա հոգեբանական լուրջ իրավիճակ է, որը պահանջում է մասնագիտական մոտեցում, նման հարցերը, քանի որ ավելի շատ հիմքում, նման հարցերի հիմքում ավելի շատ հոգեբանական ասպեկտներն են ընկած, այստեղ միայն համապատասխան անալիզներ անելով և բուժումներ նշանակելով ցավոք սրտի հարցը լուծում չի ստանում։ Պետք է խիստ մասնագիտացված օգնություն ցուցաբերել և նմանատիպ խնդիրների դեպքում շատ լավ էֆեկտիվություն տալիս է ֆսիխոթերապիան, որը զուգակցվում է դեղորայքային բուժման հետ։